Ժորժյան, պայմանավորվեցին, բան։ Դուք ինչ կօգնեք։ Պարոն Կարապետյան, ամեն դեպքում շարունակվում է ձեր անազատությունը եւ նահանջելի տեղ իշխանությունը, այսպես ասած, չունի, ասում է չունեն։ Ինչից են այս պահին վախենում։ Իրենց կստիպեք, որ ունենան։ Իսկ ինչն է իրենց մտահոգությունը։ Դե իրենց հարցրեք, ես ինչ գիտեմ, վախենում եմ։ Այս հանրային հետաքրքրությունը ձեր անձի հանդեպ նաև միջազգային հարթակներում կկարողանա ինչ-որ բան փոխել այսօրվա իրավիճակում։ Դուք եք փոխելու, դուք։ Ձեր ակտիվությամբ, համառությամբ, ամեն ինչ փոխելու է։ Եթե հայտնի հայտարարությունը չլիներ, քաղաքականություն մտնելու հայտ կներկայացնեի, որովհետև ասել եք քաղաքականությամբ չեք Իհարկե ոչ, չէ, Այսինքն այդ հայտարարությունը ստիպեց այս անարտարությունները ստիպեց։ Պարոն Կարապետյան, իշխանության գալու պարագայում գործող իշխանության հանդեպ ինչպիսի վերաբերմունք է լինելու։ Քնեմ այսօր զարթնեմ, որոշեմ։ Պարոն Կարապետյան, Փաշինյանն ասում է ըստեյության Ռուսաստանից է ուղղորդված, որ գաք մասնակցեք քաղաքական ընտրություններին։ Ռուսաստանը միայն ուղղորդում է Փաշինյանին։ Ինձ ուղղորդում է հայ ժողովուրդը։ Պարոն Կարապետյան, Փաշինյանն այսօր շունչ հանգել է անվանել ձեզ, Քոչյանի եւ ԲՀԿ-ին ձայն տվողներին, հիմնվելով երևի այն ձայնագրությունների վրա։ Այսպիսի հայտարարություններ ինչ-որ բան արձագանքելու ունեք։ Ես ինչ արձագանքեմ, դուք պետք է արձագանքեք։ Կարապետյան, երբեք հրապարակային հրավիրելու մեզ ձեզ հետ խոսելու։ Ասպես սկսել են ձեզ բոմբ դարձնելու գործընթացը իշխանության։ Ժորժյան, տենց անլուրջ մարդկանց հայտարարություններ արձագանքեք։ Կներեք ժողովուրդ։ Սանչորս նյուզի հարգելի հետևորդներ, Ուժեղ Հայաստան կուսակցության նախագահ Սամվել Կարապետյանի տնային կալանքը երկարաձգվեց 3 ամսով։ Նա հնարավորություն չի ունենալու տեսնել, հանդիպել եւ շփումներ ունենալ 30 անձանց հետ, որոնց անունները հրապարակվեցին դատարանում, բայց Սամվել Կարապետյանը հնարավորություն ունի շփվել լրատվամիջոցների հետ, սահմանափակված չէ հարցազրույցներ տալու իրավունքը, ինչպես նաև Սամվել Կարապետյանը կարող է շփվել իր ընտրողների հետ, հանդես գալ ելույթներով